Բանաստեղծի երազը։ Մեծ քաղաքի միամայի փողոցում, աղքատիկ տան վերնահարկի մի խուցում, պարկած էր մի հիվանդ, անոք բանաստեղծ, աչքերը մար, դեղին, յուծված, մահամերծ։ Ցուրտ էր խուցում և խավարը գիշերվան, խտացած էր շոշափելու աստիճան։ «Ես մեռնում եմ», խոսում է նա հուսաբեկ, «աղքատ ու խեղճ և չապրեցի ես երբեք. Տանջանք եղան վարկյանները իմ բոլոր, անցա կյանքի պողոտայից ես մոլոր, լոկ տեսնելով ապրողների դռներից, վայելքների ոսկի գինին փրփրալից, որ թափվում էր համբույրների շառաչով, սիրտս խոցում, սիրտս լցնում հառաչով. Կյանքս անցավ, միշտ կարոտով, միշտ ունայն, և չունեցա ոչինչ, ոչինչ իրական, նյութեղենը միշտ խուսափեց ինձանից, երազները միշտ եղան ինձ ուղեկից. Կյանք եմ ուզում, ունիմ բախտի իրավունք, ախ, վայելեմ գոնե մի օր լիակուրցք, ապա մեռնիմ, սրտիս վրա հավիտյան, թող, հող դիզվի, լեռների չափ անսահման. Եկ, կատարիր հուր փափագը իմ կյանքի, թե կարող ես բարի և կամ չար ոգի։ Մի լույս ոգի կանգնեց նրա սնարին։ «Ահա, եկա, ես եմ բարի մեծ ոգին, բարի թե չար, միևնույն է ինձ համար, ախ, կյանք տուր ինձ, տես, ճակատս դալ կահար». «Այդ ոչինչ է, ասա, ուրիշ ինչ կուզես»։ «Ես տխուր եմ, միշտ տխուր եմ եղել ես, վիշտը եղավ իմ շապիկը անբաժան, նետիր քեզնից այդ ցնցոտին անբաժան, ես քեզ իսկույն կհակցնեմ ծիրանի, թրցրու հոգիս լույս գահերը լեռների, շուտ այս գուբից, խեղթող գուբից հանիր ինձ, տուր ինձ երգող անտառները բուրալի, կապույտ, կապույտ լռությունը ծովերի, կուզեմ ծծել մաքուր շունչը հովերի»։ «Այդ դյուրինը, ասա, ուրիշ, ինչ կուզես»։ «Ահ, ուրեմն, եթե երբեք կարող ես, գոհացրու գեր երջանիկ դարձրու ինձ»։ «Ես կարող եմ», ասաց ոգին խոստնալից։ Անրջացուպ ծովի ափին լուսալից կառուցված է մի ապարանք հրաշալիք, մարմարիոնի սանդուղքներով, սալերով, մեծ դռները եբենոսյա փեղկերով, սարդիոնի և լաջվարդի անհամար քնքուշ սյուներ գեղաքանդակ շարեշար, ողջ որմերը ոսկե քարով, բյուրեղյա և զարդարված սուտակներով շապուղյա, և սյուները երկնասլաց հոգեթով, որ բանված են տոպազներով, հակինթով բռնած ունին արքայական թագի պես, մեծ դահլիճի լույս գմբեթը բարձր ուվես. Գմբեթի տակ շատրվաններն են ցայտում, վարդաջերով քաղցր ու օրոր անհատնում, ծիածանի յոտնակամարն է անշեջ, բարձրաթռիչ լուսացնցուղ ջրի մեջ։ Եվ գեղանի սափորներում ոսկեհուր մեղմ այրվում են խունկերնանուր էշտաբույր, շողշողում են հեքիաթագեղ հրաշալի ծաղ կապունջեր նանոթներում օպալի, հազար, հազար արևի պես փող-փող էջ ցոլանում է ապարանքը ծովի մեջ, և տանում են կոհակները ծպ-ծպուն ցոլքը նրա հեռու ափերն անանում։
տարածվում են ապարանքի շուրջ բոլոր բուրաստաններ եւ այգիներ մեղրածոր, ուր թռչուններն երբ նապետուր նազելի գեղգեղում են, դայլայլում են սիրով լի։ Եվ խաղողը վառ գինի է հավաքում իր ստինքում եւ նռենին ալ արյում։ Դահլիճի մեջ բանաստեղծը մեն մենակ, ծիրանազգեստ գլխին դափնի լույս պսակ, լուր նստած է բազմոցի մեջ փղոսկրյա, ոտների տակ գորգեր բարձեր մետաքսյա։ Ոգին եկավ. Ով բանաստեղծ, ողջույն քեզ, գեղեցիկ է այս ամենը, դու գոհ ես, գեղեցիկ է, այո, այո, սակայն բայց և նորից բայց, հարցրեց ոգին զարմացած, մի թե սա չէ մարմին հակած մի երազ, ինչի՞ս է պետք, ես տխուր եմ հանապազ, լսիր, եղբայր, խելոք եղիր, իմաստուն, ինչ է արդյոք իմաստություն, իմաստուն, դու որոշիր, խանգարվել է իմ հոգիս, մոռացություն, ուրիշ ոչինչ, սիրելիս, գաղտնիքն այս է, գիտցիր միայն մոռանալ, անցյալ կյանքդ և վայելել գիտենալ, ապրող ներկան, որ արդքոնն է սեփական, և հավատով հույսով տեսնել ապագան, ախ, մոռանալ, ինչպես փախչել իր եսից, շատ դյուրին է ազատվել այդ ապուշից, հարբել միայն և վայելչանք խոլական, այս երեկո ունինք շքեղ խրախճան, պարունվակ, մոռացաբույր գինիներ, դրախտագեղ և ծաղկածոց աղջիկներ, կյանքն է վայելք և վայելքը նպատակ, դու վայելել միայն գիցիր անապակ։ Բյուրեղ ջահերն հեղեղում են լույսիցով, բռնկված է ողջ դահլիճը լույսերով, դրասանդները խոլափթիտ վարդերի թիր են առել, ինչպես ծաղկոց եթերի, և սեղանը սպրոցներով սնդուսի խորտիկ պտուղ ափսեներում հասպիսի։ Մեղեսիկի և բյուրեղի սափորներ, արյունավար և հրացայտ գինիներ, թիկն է տվել բանաստեղծ անվրդով և խմում է գինին զմրուխտ գավաթով։ Եվ ջութակը նվագում է մեծ ոգին, երաժիշներ ձայնակցում են նվագին։ Մարմարիրան և հոլանի աղջիկներ, ոսկեփթիտ ինչպես գարնան ծաղիկներ, կակավում են օդասլաց, ճախրելով, թրթռում են թիթեռնիկի թևերով, շղարշները նրբին են նուրբ քողերից, որ հյուսված են ձեփյուռներից, շողերից, վար են իջնում ջրերի պես լուսաթույր ուսերի ցած աղջիկների վարդաբույր։ Ձյունափրփուր ստինքներով թրթռուն աղջիկները երազագույն շղարշում բանաստեղծի վրա քնքուշ հորձանքով արշավում են, ծածկում նրան քողերով, արփեցնում իրենց մարմնիկ ուսական հեշտանքներով, սարսուրներով դյութական, և կայթում են ապա ետ-ետ հեռանում, մշուշանում, անծայրանում դահլիճում, և նվագը դափր է առնում, որոտում խելակորույս գինեներով արփեցուն, երգն է թնդում նման հուզված հեղեղի, և պարում են մոլեգնաբար կատաղի, դղրդում է ապարանքը բովանդակ, պար են դառնում աղջիկները գիսարցակ, ազդրները ալին-ալին են տալիս, լույս կողերը գալար-գալար են գալիս, և թրչում են ինչպես արծիվ տարփակոց, և նետվում են ցցվում հանկարծ
ինչպես օձ։ Աչքերի մեջ սև կրակներ, արյան մեջ տենչանքների, հատնումների սերն անշեջ, և ցանկավար, ինչպես վարդը հարավի, զովացնող համբյուրների ծարավի։ Կանգ են առնում, ինչպես սյուն ավազի, մրկահույզ անապատում տոպազի։ Իրենց վրա փշրվում են մեկ են մեկ, ինչպես սյունը անապատի հրաշեք։ Եվ նվագը շշնջում է մեղմանուշ, մրմնջում է այնպես հեզիկ ու քնքուշ, երազի մեջ կարծես հովեր են սահում և պարում են երազի մեջ հեզ պարում։ Պատրանքի պես անիրական անմարմին, երեկոյան ստվերների պես նրբին, ամպի նման դերցան քրքրվում և հալչելով տարփանքի մեջ ծնդվում։ Եվ թախծանուշ և հոգևար նվաղում, եթերանում ուրու դառնում չիանում։ Ավարտելով խրախճանքը ամենտեղ լուրը հիմա, նշույլում է մի կանթեղ, շատրվաններն, այգիները ծաղկավետ, քուն են մտել ծովի գգվող ովի հետ։ Բանաստեղծը ձեռքը տված ճակատին մտորում է։ Դու հոգնած ես, ընկերին։ Ոչ, սիրելիս, մի կարոտ կա իմ հոգում, և ես տեսա շատ վարպետ ես նվագում, սկսիր խնդրեմ։ Կանգնած նրա սնարին, նվագում է բարի ոգին սրտակին, ինչպես բույրը մի անանուն հմայքի, կայլակում են հնչյունները ջութակի։ Հավերժական հուր աստղերն են գեղգեղում իրենց սերը, նրա կախարդ նվագում, և սյուքերը, որ բերել են իրենց հետ հեքիաթական աշխարհների արփավետ ծնորքները, ուտենչերը տոչորում, շշնջում են նրա դյութիչ լարերում։ Նրա երգում որոտում են ուտենչում, նրա երգում արյունոտում ու հանգչում գոր մարտեր ասպետների սիրահար, և անձնվեր նրանց սերը խելագար։ Նրա երգում օվկյաններ անպարփակ ալեկոծվում, պատառվում են մինչ հատակ, և մոլուցքով իրենց անզուսպ հայրատի նետվում հեռու եզերքները կարոտի։ Նա երգում է տիեզերքը ողջ համայն, որ ապրում է սիրո համար միմիայն։ Լռեց ոգի։ Բանաստեղծը ապշահար բացեց աչքերը։ Այս հրաշք էր իմ եղբայր, բայց իմացիր, ես հզոր սեր եմ ուզում, համայնաջինջ հափշտակիչ մոռացում, թե ոչ դժբախտ մարդ կլինիմ, շուտ բեր ինձ էն չքնաղը բոլոր չքնաղ կանանցից, երբ շրտներս հանգչին նրա շրտներին, ես կմոռնամ անմոռանալին ընկերին, և կլինեմ գերերչանիկ, անկասկած ժամանակից, միջոցից դուրս մի աստված։ Այ, դու հիմա ուղիղ ճամփու վրա ես, ես կբերեմ չքնաղ կանայք, և դու տես, նայիր մեկ-մեկ գեղեցիկներն աշխարի, ընտրիր նրան, որն ճաշակիդ հարմարի։ Ասավ, եղավ։ Ահա եկան նազանքով, չքնաղ կանայք, բյուր-բյուրերից ընտրանքով, հեքիաթական անհուն գեղով մշկաբույր, լուսաստինք հրապույրներով բյուրաբյուր, գիշերահեր և ոսկեհեր երկնաչվի, հայացքներով, ժպիտներով արևի, գերահրաշ շնորներով սոսենի, բուստի շրտնով, եղունգներով վանանքնի,
անուշ, ինչպես սիրո շունչը բույրերի, անրջաբեր կարկաչյունը աղբյուրի, քնքուշ, ինչպես թևաբախումն աննշմար դրախտային թռչունների լուսավար։ Եվ մարգարտի շարքի նման անցկացան գեղուհիներն շուշանագեղ աննման, և ծածկվեցավ լռությունը գիշերի, շշուկի տակ նրանց հեզի քայլերի։ «Ո՞րն ընտրեցիր», հարցրեց ոգին անհամբեր։ «Եվ ոչ մեկին», պատասխանեց անտարբեր բանաստեղծը, «կատարյալը չգտա»։ «Կատարյալը, ինչ անեմ ես հիմա, հրաշք մարդ ես, դժվարահաճ, անհավան, երկրիս վրա սրանց նման էլ չկամ, ես չեմ կարող ողջացնել դարերով մեռածներին, որ գովված են երկերով, բայց միթե դու անկարող ես ինձ ցույց տալ այն եզական գեղեցկուհին կատարյալ, որին Աստված ոգևորված ստեղծեց և նրանով սքանչացած էլ չուզեց և չկրցավ ավելի լավն ստեղծել։ Մանկությունից ես մի տենչ եմ ունեցել, տեսնել, ապրել գեղեցիկը բացարձակ, կնոջական ձևերի մեջ, ներդաշնակ, մարմին առած, նյութավորված, իրացած։ Իմ հեկ կյանքում ես չունեցա փառք ու գանձ, լոկ այս տենչը այն էլ հիմա չտեսնեմ, կաղապարված անհուն դժվախ պիտ մեռնեմ։ Դու ուզում ես մարմին հանգցնել տենչանքի, այն երազին, որ ստեղծել է քո հոգին, ինչպես թե ես, ինչ ես ասում, այլ Աստված, կուզեմ ասել, երազը չի նույնացած Աստվածային այն կատարյալ գործի հետ։ Այո, այո, դե գլուխ բեր իսկույն նևետ, և հավատա, նրա միակ համբույրով կան մահանամ նույնիսկ փոշի դառնալով։ Միակ ընթարդ ահա կանգնեց իր առաջ մարմին հակած, իր երազը նյութացած, կանգնեց չքնաղ և տիրաբար անվրդով։ Բանաստեղծը բոլոր ուշով ու սրտով նայեց ձև ու պատկեր առած իր տենչին, նայեց, նայեց և հառաչեց սրտագին, և տանջակոց գլուխն առավ ափի մեջ երազ աղջիկն, ակնթարթում ծնդվեց։ «Ինչ, դու գող չես»։ «Ոչ, ավելի թշվառ եմ, ով սպանեց իմ երազը սուրբ, վսեմ, գեղեցիկ էր իմ երազը, անսահման և անպարփակ, անպարտելի հավիտյան»։ «Որովհետև քո երազը նյութ դարձավ, և որպես նյութ պարփակվեցավ, պարտվեցավ», ասաց ոգին անկարեկից ցուրտ ձայնով։ Բանաստեղծը բռնեց նրան պիրկ ուժով. «Դու սատանա, դու ամբարիշտ փորձիչ օձ, սպանեցիր իմ երազը չարագործ, տուր երազս, նա էր չքնաղն իրական, իսկ սա միայն ցոլքը նսեմ անարժան, ես չեմ կարող հարություն տալ մեռելին, վայ թշվարիս, ես էլ թող մեռնի»։ Ուշ գիշերը և կանթեղը չի կայցում, կուչ է եկել բանաստեղծը բազմոցում, և լուսինը անրջային գունաթափ դարձրել է իրեն ամեն անշոշապ ստվերային հոգեացած անմարմին։
լրությունը բազմախորուրդ եւ խորին։ Ավաղ, եթե երազիս հետ մեռնեի, ինչ բախտավոր, ինչ երջանիկ կլինեի։ Օհ, Սատանա, բարի եղիր գետ անգամ, մերծրու ինձ քո նվագով դյութական։ Մահվան գինին մոռացա բաշխ, խմեցրու ինձ, ահ, մերծրու ինձ, այլևս չունիմ ուրիշ իղծ։ Ստվերի մեջ կանգնած նրա սնարին, նվագում է իր ջութակը նա կրկին, նվագում է թարամիլը վաղահաս, սիրաերաս կոկոնների չբացված, կյանքն ու սերը թիթեռնիկի մի օրվա, ցամաքումը աղբյուրների բյուրեղյա, նվագում է եղնիկներին նետահար, մարած տենչը աչիկների մեջ գոհար, անհույս լացը որդեգրույս մայրերի, մահացումը բոլոր, բոլոր աստղերի։ Ոչնչությունն է նվագում այնպես հեզ, մանուշակի ստվերային բույրի պես, եթերային այնպես քնքուշ, ցնորում և այնպես նուրբ, որ կարծես չի նվագում։ Եվ լսում է բանաստեղծը նվագին, արփենալով մահվան գինին, քաղցրագին, կաթիլ, կաթիլ հյուսվում է նա ու լուծվում մահվան երգի ինքնամոռաց հեշտանքում։ Առավոտյան խուցում անտերունչ բանաստեղծին գտան մեռած, լուր ու մունչ, բայց գոհունակ և անդորած ճակատով, բարի մահը դրոշմել էր մոր գթով, նրա կարոտ կենսածարավ շրթունքին, իր հանգուցիչ զով համբույրը կաթոգին։